Ինչի համար գարուն էր, չեկած ամար փուլ եկավ երկնակամար, ձյուն մաղեց մեր բաց գլխին, ձյուն մաղեց կրակի պես, գարունա ձյունա արել, գետերը մեր երերման հոսեցին, երակի պես, արունը ջուրա դարել, ձարերը շիրիմ դարան, վիհերը գերեզմանոց, ջուրը մեր տումնա տարել, ամեն քար լուր մահարձան, ամեն տում վարման հնոց, բնավեր հավք ենք դարել, ինչքան բար, ողջ մրմունջ, ինչքան երկ, ողջ լալով զուլում էր, զուլում լավ, թրի դեմ, սրի, հրի, լոք մունգախ, լոք բահումաջ, տնավեր, բնավեր լաջ, մեր հողը, մեր հայրենին, մեր երկիր նամայացավ, սև հաքիր, սև սիրտ մարել, հինավուրց տահմիկ միասկ, չմերավ, այն մահացավ, գարունա ձունա արել, գարուն էր, ամար եկավ, ձականեց ձորում կաքավ, իսկ հայը զրկվեց ձակից, իր պորտքուն թոնրի տակից, իր մորից, հորից, յարից, իր բնից ու աշխարից, գարունա ձունա արել, ախ, ինչպես, ոնց մոռանալ, արհավիրքն այն օրերի, աշխարհ ով մոռանա, ջուրտ աչքով թող, քորանա, գարնարած, հովիվ, նախրորդ, ետ չեկան սարձ օրերից, կեսօրին էլ ով երգեր, սարեր հով չեն անում, իմ դարդին դարման անում, հնձվարը արտում մորթվեց, իր ձեռքի սուրման կաղով, խղճ հորսը էլ ոնց երգեր, քաղմորին հաց եմ բերում, բերանը բաց եմ բերում, ձկնորսը վանածովում չփրկվեց ճարպիկ լողով, աղջիկը զուր էր կանչում, իմ ծամթել տամ լողորչում, երկրի մեջ մարդ չմնաց, մարդ թաղեր մարդու նման, ախ, նոր մեկը գոնե կանչեր, դլեյաման, ախ, ինչպես, ոնց մոռանալ, արհավիրքն այն օրերի, աշխարհքում ով մոռանա, ջուխտ աչքով թող քորանա, ջահերը վառ մնացին, ժամեր գվող եկեղեցում, ժամհարի կախ տվեցին, պարանին զանգականալ, ով ծաղիկ հաց էր թխում, խորովվեց թոնրի ծխում, ով հասել ուխտատեղի, վառել էր մոմը դեղի, մոմի դեմ իջել էր ծունը ու հայցում էր աստծում, որ բաշխի մի լաչ տղավ, իր արյամբ մոմը մարեց, չավարտաց, տեր քեզ, մեղա, խոցեցին գարունա, ձյունը արել, խոցեցին ու ջնջեցին, հատեցին հաստ ու բարակ, հոշեցին ու տանջեցին, փշրեցին, տվին կրակ, վաթեցին արյուն արցունք, ներկեցին ձոր ու բարձունք, քանդեցին երկինք մի լուրդ, մորթեցին մի ժողովուրդ, հացառատ մի ողջ աշխար, սարքեցին փշրանք, նշխար, սուրբ նշխար, շան բերանում, ուզեցին մի հայ թողնել, և այն էլ թանգարանում, գարունը ձունը արել։ Սսսել է ոտ։